Առաջին վարքի շորությունը, որ կապված է Ռոբերտ Ավագյանի հետ, դա վերաբերում է 90-ական թվականներին, այդ ժամանակ, երբ որ հաստատվեց LHC ծրագիրը իր 4-5 էքսպերիմենտներով, և արդեն ինտերնետը անգամ է զարգացել, որ պարզ երևում էր, որ հնարավոր է ոչ միայն տվյալների փոխանցում և վերամշակում ինտերնետով, այլ նաև էքսպերիմենտների նախապատրաստում, որ կապված է մեծ սավալի հաշվարկների հետ, Մոնտե Կարլո մեթոդով սիմուլյացիաների հետ. Այդ ժամանակ ես ցանկանում էի LHC մասնավորապես CMS էքսպերիմենտների և Ատլասի համար անել սիմուլյացիաներ օգտագործելով GAN3 ծրագիրը, և մտածում էի այդ ամենը անել հեռավար, որովհետև ցեռնի էքսպերիմենտները յուրաքանչյուրը ուներ ասպես կոչված Unix կլաստերներ, հզոր մեքենաներ, մի քանի գիգաբայտ, 10 գիգաբայտ RAM ունեցող, որոնց վրա արդեն տեղադրված էր ցեռնլիբը. ցեռնլիբը դա ֆիզիկայի բոլոր խնդիրներին վերաբերող թվային ծրագիր էր, և լավ մշակված և գործող. Ես պետք է օգտագործեի ցեռնլիբը GAN3-ի սիմուլյացիաների համար, բացի դրանից նաև զոր Unix կլաստերների հնարավորությունները, և որոշեցի խորհրդակցել Ռոբերտ Ավագյանի հետ. Այն ժամանակ անգամ էլ չէի հասկանում, թե ես ինչ եմ ուզում, հստակ չէր ինձ համար, թե ես ինչ եմ ուզում Ռոբերտ Ավագյանից, պարզապես խորհրդակցում էի առաջին մեզի. Հիմա, երբ որ ես իրան ասացի, որ CMS-ը ունի 20 կլաստեր, որ հզոր, որը 12 գիգաբայտ RAM ունի և այլը, կամենց ասմա, իսկ ինձ ասել են, որ ամենահզորը հյուլետպակալ կլաստերն է, ալիսի 18 գիգաբայտ RAM ունի և այլ և այլ, տվյալներն ասում են, հնարավոր է, որ ես տարբեր էքսպերիմենտների կլաստերների անունները արդեն շփոթեմ. Եվ մի անգամից սեղանի դարակի վերևից հանեց մի թուղթ, որի վրա գրած է գյուզերն է, ինչ-որ և փասվորդ, ասեց, որ կես տարուց ավելի է, որ ինք ունի հյուլետ պակարդի կլաստերի վրա ակաունտ, և շատ լավ կնի, որ որև է ձևով օգտագործենք հետ ակաունտը, դիք ուզետ հեռավար հաշվարկների համար, ու տվեց ինձ. Ես նաև տեղական կամպյուտերների տարիք ունեի, որպեսզի կապվեի հետ հզոր Unix կլաստերների հետ ցեռնի, դրա համար ինքը ինձ տվեց նաև միակ սենյակի բանալի, որը աշխատակիցներից մեկը արդեն դուրս է եկել գործից, Տարբերյանի սենյակի ազատ գրասեր անկա կարող է զբաղեցնել, կամպյուտերից էլ օգտվել, բացի դրանից կար Հերմեսի տերմինալնի մի քանի տերմինալներով, ասած դրանց բանալի ներտվեց, որպեսզի եթե հարմար է դա էլ օգտագործել. Այդ ժողովրդի մոտ ինչ-որ դժգոհություն առաջացավ իր մոտ, որ փաստորեն ես նույնիսկ իրանց լաբորատորիայից չեմ, և երկու հատ բանալի ունեմ, երկու հատ սինակի,
դեմ դժգոհություն հայտնեցին եւ ինձ կանչեց եւ սպասում էին որ բանալիներից մեկը համենանդեպս ինձ կվերցնի բայց ասեց մի անգամից իր օֆիսի համբյուզերին դրած ասեց իմ համբյուզերից որ օգտագործում եմ լավն է թե պատը Ասի, եթե ձեզ համար են արել, ուրեմն լավ համբյուզեր կան ամենալավ, ասում եմ, ես էլ եմ այդպես կասում։ Մի հատ էլ սեղանի դարակից բանալի հանեց է ու տվեց, ասեց ես իմ օֆիսի բանալին է, օրը մի երկու-երեք ժամ ընթանոր արմամ, ես օգտագործում եմ ես համբյուզեր, մնացած ամբողջ ժամանակի, երբ որ ազատ է, դու կարող ես օգտագործել քո այդ հաշվարկների համար հեռավոր։ Եվ ստացվեց, որ փոխանակի ձանից բանալին վերցնի մի հատ, մի հատ էլ ավելացրեց, իր օֆիսի բանալին։ Ամեն ինչով նպաստեց, որ ես հեռավար կարողացա ամեն ինչով խնդիրներ, խնդիրների համար օգտագործել այդ ցեռնի հզոր Unix cluster-ները. Հաջորդը, որի մասին ես կարող եմ ցանկանում եմ խոսել, դա ազնական հարաբերություններն էր, որ ինքը կարողանում էր լեզու գտնել բոլորի հետ։ Ես այդ ժամանակ սկսեցի աշխատել ցանկանորի հետ, դրանից առաջ իմ դիսերտացիան պատրաստ էր, որովհետև մի քանի տարի աշխատել եմ Սպիրյան Կարոյի հետ, եւ Սպիրյան Կարոն մի հատ գաղափարում էր Transition Radiation Detector-ների վերաբերյալ, եւ դրա վերաբերյալ համատեղ արդեն 5 հատ աշխատանք ենք տպագրել Սպիրյան Կարոյի հետ, բացի դրանից ես նաեւ 3 հատ էլ ինքնուրույն աշխատանք արեցի, ամեն ինչ պատրաստ էր դիսերտացիայի պաշտպանության համար, անցյալ 4-րդ տարին էր եւ ամեն ինչ դեմ էր ընկել նրան, որ Ցականովը չէր սիրում Իսպիրյանը Կարոյին եւ չէր ցանկանում, որ նա լինի իմ ղեկավարը, ու վերջ, ոչ մի ձեւ հնարավոր չէ համոզել, համար մտքովս անցավ, որ այդ գործը կարելի է Ռոբերտ Ավաճյանի վրա թողնել եւ ես առանց նախորդ պայմանավորվելու Ռոբերտ Ավաճյանի հետ ասացի, որ ցանկանում, որ Ռոբերտ Ավաճյանն ա ցանկանում, որ Սպիրյան Կարոն լինի իմ ղեկավարը։ Դա շատ զարմացրեց ցանկանում, ասաց, լավ, ես կխոսեմ Ռոբերտի հետ։ Գնաց խոսեց եւ այդ խոսակցության ազնգրեն եղավ, որ նույն օրը որոշվեց, որ իմ դիսերտացիան առակ պաշտպանեմ եւ ղեկավարը թող լինի Սպիրյան Կարոն։ Իսկ մեր որ բնական կլինի։ Պարզապես այդ գաղափարը պետք էր մոտ առաջանալ մի քանի տարի առաջ, ոչ թե Ռոբերտ Ավաճյանը երիտասարդներին ներգրավում էր այդ միջազգային համագործակցությունների մեջ, մասնավորապես ինձ հերաբի ծրագրերի մեջ, եւ ինձ համար առաջացավ այդ երկարատև գործողումների հնարավորությունը, եւ երկար տարիներ այդ հերաբի ծրագրերով, մասնավորապես պարզ դարձավ այդ տարիներին, որ Հայաստանում ֆիզիկոսների համայնքը շատ փոքրաթիվ է եւ բոլորն են կապված են ֆիզիկայի ինստիտուտի հետ, բոլորն են ճանաչում են Ռոբերտ Ավաճյանին եւ Ռոբերտ Ավաճյանը կարծես ոչ ֆորմալ կոորդինատորն է այդ հայկական ֆիզիկոսների համայնքի։ Հիմա արդեն նաև երիտասարդների և հին սերնդեի հարաբերություն մերը
կարողանում է կարգավորել եւ հետաքրքիր էր որ նոր ծրագրերը մասնավորապես իզոտոպների արտադրության ծրագրերը ցիկլոտրոնը որ բերեցին որը լրիվ նոր գործելաուճը ենթադրում մասնավորապես նա կիրառական խնդիրների լուծման համար է եւ պետք է համագործակցել բիզնեսի հետ բիզնես ներդրող է պահանջում եւ այլն եւ այդ նոր բաները չէին վարշությունում Ռոբերտ Ահակյանին եւ նա մեծ ոգևորությամբ էս նոր ծրագրերն էր պրոպագանդում եւ հատկապես վերջի տարիներին ինքը շատ էր զբաղվում այդ ցիկլատրոնի եւ դրան վերաբերող ֆիզիկական ծրագրերի պրոպագանդան եւ հիմա ինձ համար դժվար է հաշտվել այն մտքի հետ, որ Ռոբերտ Ահակյանը այլևս չկա մեր կողքին չէ եւ իր հետ կապված ամեն ինչ կամաց կամաց դառնում է անցյալի հուշեր։